Հայոց ցեղասպանությունը ճանաչելու ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի ուղերձից ամերիկյան կողմի Արցախի կարգավիճակի վերականգնման Սյունիքի անվտանգությանն ուղված ընդգծված մարտավարական քայլերից եւ Հայաստանի ինքնիշխանության պահպանման աջակցության վերաբերյալ հայտարարություններին Մոսկվան ստիպված էր ներվային ճղաձուկումներով արձագանքել։ Դրանք արտահայտվեցին ինչպես պաշտոնական Կրեմլից, այնպես էլ Բաքվից եւ Երևանից հնչող հայտարարություններով։ Լավրովի Հայաստան գործուղումը կոնկրետ տեղավորվում է այս տրամաբանության մեջ։ Բաքուն խոսեց Ստեփանակերտը վերահսկողության տակ վերցնելու եւ Զանգեզուրի միջանցքի մասին, անուղակի ակնարկելով Մոսկվայի հետ իր գաղտնի պայմանավորվածության մասին։ Մյուս կողմից պաշտոնական Երևանը հայտարարեց Սյունիքում 102-րդ ռուսական ռազմաբազայի 2 նոր հենակետերի տեղակայման մասին, իբրև թե որպես լրացուցիչ երաշխիք Հայաստանի անվտանգության ապահովման համար։ Փաստ է, սակայն, որ Միացյալ Նահանգների ընձեռած հնարավորությունների պատուհանը Հայաստանի համար թերևս վերջին շանսն է սրբագրելու խայտարակ պատմությունն ու պոկվելու ռուս-թուրքական թակարդից։ Իսկ Հայաստանի Կրեմլահպատակ իշխանությունը նույնիսկ ըստ արժանվույն չարձագանքեց ճանաչման պատմական փաստին։ Ստեղծված բացառիկ հնարավորությունն օգտագործելն ու ստրկությունից ազատվելու մասին խոսելը թերևս ավելորդ է, քանի որ Հայաստանի իշխանությունը ինքը ակտիվ մասնակից է ռուսաստանյան հատուկ օպերացիային, որի նպատակն է վերարտադրել Կրեմլահպատակ իշխանությունը այսպես կոչված արտահերտ ընտրությունների միջոցով։ Փաշինյանն այս մասով իր տնային առաջադրանքը ստացավ հենց նույն օրը, ապրիլի 24-ին, երբ պաշտոնական Վաշինգտոնն արձանագրեց հայոց ցեղասպանության ճանաչման պատմական փաստը, Փաշինյանը զանգահարեց Պուտինին եւ հավատարմության նոր երաշխիքներ տալով հաջորդ իսկ օրը տվեց ռուսական հատուկ օպերացիայի պաշտոնական մեկնարկը, ներկայացնելով վարչապետի պաշտոնից իր հրաժարականը։ Ընտրություններ կոչվող թատրոնի հաջորդ արարը եղավ ազգային ժողովում իր առաջադրումն ու չընտրությունը։ Քվեարկություն կողմ 1:3 ձեռնպահ 75 որոշումը չի ընդունվել։ Մայիսի 10-ին նույնի կրկնությունից հետո Հայաստանի նախագահը կհայտարարի արդեն ազգային ժողովի լուծարման եւ նոր ընտրությունների մասին։ Արգելի հայրենակիցներ, հենց նոր հայտնի դարձավ, որ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Ազգային ժողովրդավարական բևերը, որն ի դեպ Հայաստանում միակ քաղաքական ուժն էր, որ ըստ արժանվույն սեղմեց Միացյալ Նահանգներից մեկնված ձեռքը, առաջարկում է Հայաստանում իրականացվող Կրեմլյան հատուկ օպերացիայի հակապլան։ Հաջողելու դեպքում մենք ունենալու ենք եզակի հնարավորություն փրկելու Սյունիքը, վերադարձնելու Արցախը, մեր երկրի ինքնիշխանությունը, հեղինակությունը, կերտելու իրապես նոր ու հզոր Հայաստան, առանց մարդկային եւ տարածքային կորուստների։ Որպես կոնտրպլան բևերը հայտարարում է մոբիլիզացիա եւ ժողովրդի կամքի պաշտադրմամբ ժողովրդական վարչապետի թեկնածուի առաջադրում։ Մայիսի 10-ին Հայաստանի ազգային ժողովը կկատարի Հայաստանի ժողովրդի պահանջը, թե Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի։ Սա կախված է Հայաստանի քաղաքացուց։ Հանդրությունն արդյոք կանցա ազգային ժողովրդավարական բևերի կոչին եւ կլցնի հրապարակը, թե կհամակերպվի իրեն հրամցվող պարտությունների շղթայի հետ։ Մենք դեռ ունենք փոքրիկ չօգտագործված մեկ հնարավորություն, որը կարող է վերածվել մեծ հաղթանակի։ Դրա համար պետք է ոչ թե կուչ գալ ցավից եւ սպասել, մինչեւ ժանտախտը վերջնականապես լափի հիվանդին, այլ ցավն ու հիասթափությունը պայքարի վերածելով դուրս գալ փողոց, կանգնել առողջ ուժերի կողքին եւ տալ հնարավորություն ազգային ուժերին առաջնորդել ժողովրդական մոբիլիզացիան մինչեւ հաղթանակ։ Որպես ժողովրդական մոբիլիզացիայի օր բևերը հայտարարել է մայիսի 7-ը։ Մայիսի 7-ին ժամը 19:00-ին Ջրբաժանի օրն է։ Ժողովուրդն է որոշելու, կամ արտոնում է ռուս-թուրքական դաշինքին Հայաստանը վերջնականապես փոքր վիլայետ սարքելու, կամ գալիս է ազատության հրապարակ կերտելու ազգային ինքնիշխան պետություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։